200-ի վերջում գիտահետազոտական խմբի կողմից ստեղծվեց Արմենիկում խտանյութը։ Դրա կազմում մտան բժշկության մեջ լայնորեն կիրառվող նյութեր, որոնցից կարևորագույնը յոդն էր։ 1999 թվականին դեղամիջոցը գրանցվեց Հայաստանի դեղերի և բժշկական տեխնոլոգիաների գործակալության կողմից։ Արմենիկում խտանյութն ունի հակաբորբոքային, իմունամոդուլացնող, հակամանրեային, հակավիրուսային և նեյրոպաշտպանիչ հատկությունների լայն սպեկտր։ Դեղամիջոցի կարևորագույն առանձնահատկությունն այն է, որ ընտրողաբար վերացնում է ախտածին հարուցիչներն ու մանրեները, առանց օրգանիզմի հյուսվածքներին և օգտակար մանրեներին վնաս պատճառելու։ Որպես մոդել համատեղյալ վերցվեց մարդու արյունը և արյան ֆիզիկո-քիմիական հատկությունները, և պրեպարատին տրվեցին խիստ որոշակի ձև և բաղադրություն, որը համընկնի մեր արյան կոլոիդային ֆիզիկական քիմիական որոշ հատկությունների հետ։ Այսպիսով պրեպարատը, որպես համատեղելի մեր օրգանիզմի հետ, պարունակում է դեքստրիններ, որը փոխարինում է մեր արյան շուչուկի սպիտակուցների, իոններ, որոնցից են օրինակ լիցիումը, որը փոխարինում է մեր արյան էլեկտրոլիտներին, և որպես ակտիվ միացություն պրեպարատի մեջ ներառվեց յոդը և նրա տարբեր իոնային և մոլեկուլյար վիճակները, համատեղելով դեքստինային կոմպլեքսագոյացման մեջ, որպիսի նա ապահովի ոչ սպեցիֆիկ լայն սպեկտրով հակամիկրոբային ազդեցությունը, միևնույն ժամանակ բացառելով կայունության զարգացումը մանրեների մոտ։ Այսպիսով ստեղծված պրեպարատը ունի 3 հիմնական հատկություն։ Առաջին հատկությունը նա է, որ նա լայն սպեկտրով հակավիրուսային, հակաբակտերիալ, հակասնկային և հակապարազիտար պրեպարատ է, սա առաջինը։ Երկրորդը, այս պրեպարատի նկատմամբ հնարավոր չէ զարգանալ կայունություն, որովհետև յոդը որպես ակտիվ հակամիկրոբային պրեպարատ փոխազդում է տարբեր կենսաբանական ակտիվ մոլեկուլների հետ, և հնարավոր չէ պատկերացնել այնպիսի մուտացիաներ, որ կարող են բերել կայունության ձևավորում միկրոբների մոտ։ Սա երկրորդ հիմնական հատկությունը։ Երրորդ հիմնական հատկությունը պրեպարատի, սա նրա իմունամոդուլացնող ակտիվությունն է, որը կապված է այն պոլիմերների հետ, որը ներառված է պրեպարատի բաղադրության մեջ։ Ես ինչպես նշեցի, դրանք դեքստրիններն և նրանց կոմպլեքսները լիցիումի և յոդի հետ։ Նրանք ունեն բավական արտահայտված հակաբորբոքային ակտիվություն, իմունախթանիչ հատկություն, որի հիմքում նաև ընկած է այն կլինիկական արդյունավետությունը, որ մենք նկատում ենք միավոր վարակված և ջիայով հիվանդների մոտ։ Եվ չորրորդ առանձնահատկությունն էլ արդեն, սա նրա նեյրոտրոպ ազդեցությունն է, երբ որ պրեպարատը կարող է թափանցել և փոխազդել գլխուղեղ որոշակի կենտրոնների հետ, նպաստելով կենտրոնական նյարդային համակարգի, էնդոկրին համակարգի և իմունային համակարգի գլոբալ կապի և ռեգուլացիա մեխանիզմների խթանմանը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ դեղամիջոցը արդյունավետորեն հակազդում է բոլոր տեսակի ախտածին վիրուսներին ու մանրեներին, որոշվեց ուսումնասիրել դրա արդյունավետությունը, տանելիությունն ու անվտանգությունը միավ ձիահով հիվանդների մոտ։ Նախակլինիկական հետազոտությունների գոհացուցիչ արդյունքներից հետո 1998-ից 2000 թվականներին կատարվեց կլինիկական փորձարկում GCP կանոններին համապատասխան Good Clinical Practice 174 միավ ձյահով հիվանդի և 25 առողջ կամավորի մոտ։ Փորձարկման նպատակն էր հետազոտել Արմենիկում պրեպարատի անվտանգությունը, տանելիությունը, կլինիկական ազդեցությունը միավ վարակով հիվանդների մոտ։ Արդյունքում պարզվեց, որ Արմենիկում պրեպարատի ներարկումները անվտանգ են հիվանդների համար, չեն առաջացնում կողմնակի ծանր էֆեկտներ, չեն ազդում հիվանդների թիրեոիդային պրոֆիլի վրա, ունեն բավարար տանելիություն։ Որպես արդյունավետության հիմնական գնահատման ցուցանիշներ, վերցվել են վիրուսային ծանրաբեռնվածությունը, սիզիչորց բջիջների քանակ արյան մեջ, հիվանդների կյանքի որակի գնահատումը,
Վերջինս գնահատվել է HIV մոս միջազգային հարցաշարի օգնությամբ։ Պարզվել է, որ արմենիկումը ունի իմունակարգավորող ազդեցություն, որը դրսևորվում է CD4 բջիջների, CD4-CD8 հարաբերության հավաստի բարձրացմամբ, որոշ լուծվող իմունաբանական սուրագատ մարկերների փոփոխությունների վերականգնմամբ։ Պրեպարատը ունի նաև միջնորդված չափավոր հակավիրուսային ազդեցություն։ Հետագայում կատարված շարունակական հետազոտությունների և վերջին 15 տարվա ընթացքում հավաքագրված տվյալների ամփոփման արդյունքում պարզվեց, որ արմենիկումի ազդեցության տակ միակ ձեռով հիվանդների մոտ դիտվում է այնպիսի օպորտունիստական ուղեկցող հիվանդությունների կլինիկական դրսևորումների հետ զարգացում, ինչպիսիք են հերպեսային վարակը, մաշկի և լորձաթաղանթների սնկային հիվանդությունները, սիստեմային միկոզները, կենտրոնական նյարդային համակարգի բորբոքային վարակային բնույթի հիվանդությունները, լեյկոէնցեֆալոպատիաները, տարբեր ծագման սեպսիցեմիաները։ Այսպիսով, կլինիկական հետազոտությունների դրական արդյունքները հիմք հանդիսացան նրան, որ սկսած 2000 թվականից մինչ օրս բազմաթիվ միավ ձյահով հիվանդներ, այդ թվում նաև հակառետրովիրուսային բուժում ստացող հիվանդներ, պարբերաբար ստանում են արմենիկում պրեպարատով բուժում որպես բուժման ադյուվանդ արդյունավետ միջոց։ Միավ վարակով հիվանդների մոտ արմենիկումի արդյունավետության, տանելիության, անվտանգության ուսումնասիրման ուղղված փորձարկումները հաստատեցին։ Արմենիկումը դրականորեն է ազդում ոչ միայն հենց միավ վարակի ընթացքի վրա, այլ նաև բազմաթիվ ուղեկցող հիվանդությունների վրա։ Իսկ հայտնի է, որ մեկ միավ վարակով հիվանդի մոտ կարող են հայտնաբերվել 20-ից ավելի ուղեկցող հիվանդություններ։ Այդ խմբում մեծ տեսակարար կշիռ են կազմում նաև քրոնիկական B և C հեպատիտները։ Փորձարկումների ժամանակ կլինիկական փորձարկման մասնակիցների միավ վարակով հիվանդների 70%-ի մոտ հայտնաբերվել է քրոնիկ C հեպատիտ։ Եվ ինչպես պարզվեց կլինիկական փորձարկումների արդյունքներից, արմենիկումը դրականորեն է ազդում նաև այդ հիվանդությունների ընթացքի վրա, որն արտահայտվել էր լարթի ֆունկցիոնալ փորձերի կարգավորմամբ, նեկրոբորբոքման ցուցանիշների կարգավորմամբ, ցիտոլիտիկ ֆերմենտների ակտիվության, ALT, AST ֆերմենտների ակտիվության իջեցմամբ, լարթի սինթետիկ ֆունկցիայի և էքսկրետոր ֆունկցիայի ցուցանիշների լավացմամբ, այն է հիմնային ֆոսֆատազայի, GGT-ի ակտիվության իջեցմամբ, բիլիռուբինի ցուցանիշների կարգավորմամբ։ Ահա այս դրական հուսադրող արդյունքներն էլ հիմք հանդիսացան անցկացնելու կլինիկական փորձարկումներ ուղված արմենիկումի արդյունավետության, տանելիության, անվտանգության ուսումնասիրմանը քրոնիկ C հեպատիտով հիվանդների մոտ։ Առանձին խմբի հիվանդների մոտ իջել է նաև վիրուսային ծանրաբեռնվածությունը։ Միանշանակ հիվանդների բոլոր խմբերում լավացել է կյանքի որակը։ Հիվանդների կյանքի որակը գնահատվել է կլինիկական փորձարկումներում առավել արդարացված սլամ սանդղակի միջոցով։ Դեղամիջոցի արդյունավետությունը գնահատվել է նաև կարմիր գայլախտի բուժման մեջ։ Мы начали работы по изучению препарата Арменикум у определенного контингента больных, у больных с очень тяжелым заболеванием, системной красной волчанкой, заболеванием, которое чаще всего встречается у молодых, работоспособных женщин детородного возраста. И нам очень хотелось помочь им в их лечении. Это исследование всего 22 больных, и мы получили обнадеживающие результаты, которые позволяли нам надеяться на то, что препарат в дальнейшем будет включен в комплекс лечения этого заболевания. А основной задачей было достижение более быстрой индуцированной ремиссии. И мы надеялись, что этот препарат позволит уменьшать дозу глюкокортикостероидов, а это очень серьезные препараты у этих больных. У 15 больных из этих 22 мы получили прекрасный результат, и нам это удалось. Արմենիկում դեղամիջոցի 3 տեսակներն էլ՝ ներարկման խտանյութը, դեղապատիչներն ու մածուկը վաճառվում են դեղատներում։
Armenikum preparatները, այսինքն armenikum թերապատիչները, մածուկը եւ կոնցենտրատը արտադրվում են Արփմեդ թերագործական ընկերությունում։ Ընկերությունը հիմնադրվել է 2001 թվականին միջազգային փորձագետների կողմից, ունի եվրոպական GMP հավաստագիր, այսինքն որը ցույց է տալիս, որ թերագործարանում արտադրվող արտադրանքները համապատասխանում են եվրոպական ստանդարտներին։ Մասնագետները նշում են, որ Armenikum-ն իր տեսակի մեջ օրիգինալ է, յուրահատուկ, եւ որ հայկական բժշկագիտության կողմից ստեղծված այդ սեղանին ամենաառաջադեմ դեղամիջոցների նոր սերնդի առաջնեկը դառնալու հայտ է ներկայացնում։